Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը եւ ոստիկանության զորքերի հրամանատար գեներալ-մայոր Հայկ Բաբայանը հոկտեմբերի 24-ին Սյունիքի մարզում էին։ Նրանք եղել են այն անցակետերում, որտեղ հերթապահությունը իրականացնում ոստիկանության զորքերի ծառայողները։ Արամ Հովանիսյանը եւ Հայկ Բաբայանը զրուցել են ծառայողների հետ, ծանոթացել արկախնդիրներին եւ տվել կոնկրետ հանձնարարականներ։ Նրանք եղել են նաեւ ոստիկանության զորքերի Սյունիքի մարզի տեղակայման վայրերում, հետեւել ծառայությանը եւ ծանոթացել կեցության պայմաններին։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ Արամ Հովանիսյանը աշխատանքային այցի շրջանակում խորհրդակցություն է անցկացրել ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Գորիսի բաժնում։ Նա շնորհակալություն է հայտնել բարեխիղճ ծառայության համար, խոսել ոստիկանությունում իրականացվող բարեփոխումների եւ դրանք հետեւողականորեն իրականացնելու մասին։ Քննարկվել են նաեւ մարզում օպերատիվ իրավիճակին վերաբերող հարցեր։ Հոկտեմբերի 24-ին ժամը 12:15-ին Մասիսի շտապօգնության կայանից ոստիկանություն հաղորդում է ստացվել, որ Խաչպարգյուղում դանակահարված անց կա։ Ոստիկանության Մասիսի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել Խաչպարգյուղի 11-րդ փողոցի նշված տան նախասրահում, ոստիկանները հայտնաբերել են տանտիրոջ 44-ամյա Վարդան Աիդիակը, խոհանոցային դանակը պարանոցին։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության եւ Մասիսի բաժնի ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ սպանություն կատարելու հիմնավոր կասկածան Նույն տանը ձերբակալվել եւ բաժինը տեղափոխվել սպանվածի 37-ամյա գինը։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանել է, որ գիշերն ինքն է խոհանոցային դանակով մի քանի հարված հասցրել ամուսնուն։ Գինը եւ կազմվասպասատղթերը ներկայացվել են Մասիսի քնչական բաժին։ Սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության ենթակա ծառայությունների տարածքային ստորաբաժանումների ծառայողները ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանք են կատարում ապօրինի պահվող զենքզինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ, մասնավորապես Սյունիքի մարզային փրկարարական վարչության ծառայողների ջանքերով։ Փրկարարական վարչություն ներկայացած տղամարդը կամավոր հանձնել է ինքնաշեն ակոսափող հրազեն, F1 տիպի նռնակ պայթուցիչով և ռազմամթերք։ Արդյունավետ է եղել նաև ոստիկանության Գորիսի բաժնի ամենքային ոստիկանների բացատրական աշխատանքը, արձանագրվել է ԱԿՄ տեսակի ինքնաձիգի 2F1 և 1RGD5 տեսակի նռնակների ու ռազմամթերքի կամավոր հանձման դեպք։ Ակոսափող հրազենի կամավոր հանձնում է եղել նաև ոստիկանության Չարենցավանի բաժնում։ Վաղարշապատի բաժնի ոստիկանների հետևողական աշխատանքի շնորհիվ հոկտեմբերի 22-ից ցերեկը ինքնաթիռի Թևեր հուշարձանի մոտ մի քաղաքացի թողել էր նռնականետ, նռնականետի մարտական գլխիկներ, տարբեր տրամաչափի 5426 փամփուշտ, որսորդական ողորկափող հրացան, նռնակի 51 պայթուցի առանց պայթուցիչի 3 և 1 պայթուցիչով նռնակ ու ռազմամթերք։ Հորդորում են ԱՊՕ-ի զենքզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Հոկտեմբերի 22-ի առավոտյան ժամը 11-ին ոստիկանության աշտարակի բաժնում ահազանգ է ստացվել աշտարակի Վարոյ Զորակի փողոցի բնակիչ 58-ամյա մի կնոջից։ Նա հայտնում էր, որ վեճի ընթացքում ոմն 1-ը կացինով կոտրել է իրենց Նիվայի ապակիները, լուսարձակներն ու շարժիչի ծածկը։ Հնարավոր զարգացումները կանխելու նպատակով ոստիկանության աշտարակի բաժնի օպերատիվ խումբը մեկնել է հնարավորինս արագ։ Պարզվել է, որ ոմն 1-ը նույն փողոցում հարևանության փողամաս ունի, իսկ ահազանգից մոտ 1 ժամ առաջ ծակած վեճի թեմա ընտանի կենթանիների օղամաս մտնելներ։ Աշտարակի համայնքային ոստիկանները մեքենան վնասողին հայտնաբերել են րոպեներ անց իր բնակության վայրում։ 36-ամյա տղամարդը ձերբակալվել ու տեղափոխվել է բաժին։ Ըստ ուժողի իրենց պատճառվել էր 600 000 դրամի վնաս։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հարգելի քաղաքացիներ, Road police.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում և տուգանքի
հավաքի չափը կկազմի 8000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից եւ վճարեք 20%-ով պակաս։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է. Ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում եւ ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում եւ Telegram-յան հարթակում։ Արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարժույթի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։ Միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն, զանգահարելով 011 52 52 52 ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին, մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։